Շնորհակալություն, պարոն Բաբաջանյան, այդ իրոք հերոսության մակարդակի բան է, էլ այդ կամ մեծ թվով խելոք մարդկանց, այդ էլ հայերին հավաքել մի տեղ, շնորհավորում եմ ձեզ, շնորհակալություն, ձեր նախաձեռնության համար. Գիտեք, մենք, ես տեսնում եմ մի տենդենց, որ նպատակաուղված տանում են երկու երկրներ հարևան մեր հարավային Կովկասի տարածաշրջանի հետ, մեկուսացնել հարավային Կովկասը, դուրս բերել ՀՀԿ-ից, ուստեղ փորձել ինչ-որ բան կառուցել։ Պարզապես պետք է դրան դիմադրենք, Հայաստանը ու հարավային Կովկասը ՀՀԿ-ի անվտանգային այդ համակարգի անբաժանելի մասն են։ Ստեղ է, որ մեր անվտանգությունը շանս կա, որ կպահպանվի։ Հակառակ դեպքում պրոբլեմները կավելանան, այդ առաջինը։ Երկրորդը, եթե մենք հարգում ենք միջազգային խաղի կանոնները, նո ես հույս ունեմ, որ ստեղ գտնվող մարդիկ հարգում են, ՀՀԿ-ի շրջանակներում անվտանգությունը բաժանված է երեք չափորոշիչների։ Մեկը ռազմաքաղաքական անվտանգություն, որի մասին բոլորը գիտեն, և հասարակությունը, նու պարզ է, չէ ինչ առաջանում, ռազմաբարը, առաջացնում բանակ։ Ռազմաքաղաքական, ուրեմն դաշինքներ պետք է նաև ստեղծես, ապահովես քո անվտանգությունը, ստեղ պրոբլեմների մասին բոլորս գիտենք, պետք է բարեփոխենք բանակը, ու հենց ժամանակակից բանակների չափորոշիչներով, եթե ուզում ենք մի բանի հասնել, ու երկրորդը, անպայման փորձենք դաշնակիցներ գտնենք, իրար խապել պետ չի, դաշնակից չունենք, այդպես ստացվեց, հիմա կարող ենք նեղանալ, կարող ենք չգիտեմ գորալ, չունենք դաշնակից, ու դաշինքներ չունենք, որոնք կապահովեն ինչ որ չափով մեր անվտանգությունը, ուրեմն պետք է մտածենք, ստեղ մտածելու լուրջ բաներ կան։ Երկրորդ չափորոշիչը տնտեսական, էկոլոգիան, էներգետիկան, բոլորս դրա մասին նաև գիտենք, բայց եթե ես մենակ մի բաղադրիչի մասին կասեմ, որը ցույց է տալիս աստիճանը մեր անվտանգության նաև այդ ու տնտեսական ոլորտում, մենք գնում ենք գազ երկու անգամ ավելի թանկ, ի համեմատ օրինակ Վրաստանի, Ուկրաինայի, Թուրքիայի, ավտոմատ դա մեր տնտեսությունը մրցունակությունից հանում է։ Հիմա մեր ձեռներեց մարդիկ, տաղանդավոր, կառավարությունը կարող է փայլուն որոշում ընդունի, բայց այս ձողից վերև չես կարող թռնել։ Հասկանալի է, չէ՞։ Եթե գազը գլխավոր այն էներգիայի աղբյուր է, որի շնորհիվ աշխատում է արդյունաբերությունը, եթե երկու անգամ ավելի թանկ է, ուրեմն դու մրցունակ չես, ուրեմն ստեղ էլ պետք է մտածենք, այդ մենաշնորները, ջարդել և այլ և այլ, իդեպ ասեմ ձեզ այդ գաղափարը, կառավարության խաղություն, Թուրքիայի հետ և այլ և այլ, դա կարող է լուծել։ Երրորդը, դա մարդկային չափորոշիչ է, որի մասին քիչ գիտեն Հայաստանում, հետխորդային տարածքում։ Այդ չափորոշիչը իմ կարծիքով գլխավորն է։ Ինչի մասին է խոսքը։ Օրենսդրական դաշտի կատարելագործված լինելը, ինֆորմացիոն անվտանգության հարցեր են և այլ և այլ։ Ու ես հիմա ձեզ կբերեմ օրինակ, որով կապացուցեմ, որ ռազմաքաղաքական բաղադրիչից դա ավելի կարևոր է։ Մեր սահմանության համաձայն գլխավոր հրամանատարը փոխվում է։ Խաղաղ ժամանակ պաշտպանության նախարարն է, պատերազմի ժամանակ վարչապետ։ Դուք լավ հիշում եք պատերազմից հետո և վարչապետը և մյուս մեր գեներալները հայտնի, բոլորը ասում են, կառավարումը խափանված էր, պատճառներից մեկը, շատ պատճառներ կան, պետք է ուղենք սխալները և այլ, բայց պատճառներից մեկը հենց այդ սամանդրական նորմի սխալը։ Բայց մի բան ընդհանրապես մարդ չգիտի Հայաստանում, դու գիտեք, որ նույնիսկ բանակի ղեկավարը փոխվում է պատերազմի ժամանակ, այս ձևի բան անհասկանալի է ընդհանրապես, մարդկանց երբ որ ես ասում եմ, գալիս են, հանդիպում են և այլ տարբեր երկրներից, չեն հավատում, ասում են ցույց տվեք սահմանդրության այդ կետը, որ մենք ձեզ հավատանք, ցույց են տալիս թե կետը, որ սահմանդրության համաձայն այսօրվա բանակի հրամանատարը
Խաղաղ ժամանակ պաշտպանության նախարարն է, պատերազմի ժամանակ գլխավոր շտաբի պետն է։ Այս երկու նորմեր սարսափելի են, ուստեղ պատգամավորներ կան, ում ես հարգում եմ, չեմ տակցնում իմ առկանքը, խնդրում եմ, շոշափեք այդ հարցը, ոչ ոք ձեզ ոչ մի բան չի պարտադրում, նորմալ է, մենք փորձագետ ենք, սոսին ճիշտ ասես, մենք փորձագետ, մենք մեսեջ ուղարկում ենք, Աստված ոչ անի, բայց եթե ինչ-որ նորից պրոբլեմ լինել, նորից այդ խնդիրը կլինի։ Ու ինքնության խնդիր, երբ որ ես ասացի ինֆորմացիոն պատերազմ, դա շոշափում է մեր ինքնությունը, պարոն Բլյանը շոշափեց այդ հարցը, հիմա ես ուզում եմ ասել, ինքնության խնդիրը շատ լուրջ խնդիր է, ես կյանքում չէի պատկերացնում, որ հայ ինքնությունը կապված լինի, ասենք, անձի հետ, ես կապում էի հայ ինքնությունը, պարոն Խաչատրյանի հետ ասացի, օրինակ, մեր լեզվի հետ, ես հպարտ եմ, որ Մաշտոցը եւ այլեւալ, Խաչկարներ, պարզվեց ոչ, նաև մեր ինքնությունը կապված է ինչ-որ երկրի ղեկավարի հետ, որը մի անգամ ասեց, որ Լեռնային Ղարաբաղը, դա Ադրբեջանի անձնաբաժանելի մասն է, 10% ժողովրդի անջատվեց, 10% ժողովրդի մոտավորապես ես ասում, դե ասում են մարդիկ, գիտեք, կներեք, էլի, այս երկրի ղեկավարը ասեց, մի բան գիտի, էլի, նորից կրկնում եմ, թողնենք հիմա հայրենասիրության հարցը եւ այլն, բայց identity կոչված լուրջ հարց է, ու երբ որ մենք ասում ենք ինֆորմացիոն պատերազմ, դուք ուշադրություն դարձրեք, որտեղ են մեզ խփում հիմա, ցանկացած բանով ասում, հենց մեր ինքնությանն են խփում, այո, այդ պատերազմը գնում է տարբեր ինֆորմացիոն, տարբեր երկրների միջև, նորություն ես չեմ բացում, բայց մեր դեմ դա գնում է, ու ավարտում եմ շնորհակալություն ուշադրության համար, բայց ավարտում եմ մի բանով, Մոնտեվիդեոյի հրճակագիրը խնդրում եմ մեմորանդումը կարդացեք, շատ հետաքրքիր փաստաթուղթ է, 1933 թվի, դե պարզ է, դեր պատերազմ չկար, երկրորդ համաշխարհային մակ չկար, ու պարզ է, որ այդ պետությունները քննարկում էին, նաև հայտում ամերիկյան, ինչ է նշանակում անկախությունը, որի մասին առաջին նիստում փայլուն մեր զեկուցողները շատ լավ բացեցին փակգծերը, ու այնտեղ 4 բաղադրիչ կա, առաջին 3-ը չեմ նշում, բոլորդ գիտեք, տարածք, ժողովուրդ եւ կառավարում, 4-րդը ունակությունը հարաբերվել աշխարհի հետ, զարմանալի է, տաղանդավոր ժողովուրդ, սփյուռք ունեցող ժողովուրդ չեք կարող հարաբերվել, այս ինչ զարմացնում է, չենք կարող աշխարհի հետ հարաբերվել, մարդիկ գալիս են մեր կողմնակիցները, հոգնեցին, հիմա գալիս են, իրար հետևից գալիս են, Հոլանդիա, Լեհաստան, բան, ամեն օր հանդիպումներ, 3-4, բոլորը գիտեք ինչ են գալիս, այդպես էլ ասացին, չհասկացանք ձեր, ասեք, մեզ մեր ձեր կողմնակիցը բացատրեք, ու հանդիպում են փորձագետների հետ, մեկ էլ աջակցում ենք, որ հանդիպեն ձեզ հետ եւ այլ եւ այլ, որ հասկանանք ինչ եք ուզում, դա չգիտեմ ինչից է գալիս, չգիտեմ, բայց հարաբերվել պետք է սովորենք աշխարհի հետ, շնորհակալություն։